What is this? Եկեք խոսենք closure-ների մասին։ Հա, ի՞նչ։ Հանգիստ, հիմա կբացատրեմ, խնդիր չկա։ Ուրեմն նախ եւ առաջ պետք է վերհիշենք փոփոխականների օրենքները, այսինքն հասանելիության օրենքները, հա, scope-ի օրենքները, այսպես ասած։ Ուրեմն եթե մենք ստեղծենք մի հատ փոփոխական, ասենք թե x, որին վերագրում ենք 5, ստեղ նա հասանելի չի։ Այսինքն եթե ստեղ alert անենք x, error կտա, քանի որ ինքը դեռ ստեղծված չի, բայց դրանից հետո նա հասանելի է, չէ՞, այդ առաջին բանը։ Հետո, եթե մենք ստեղծենք ինչ-որ if x հավասար է 5, ապա, ուրեմն սա այս սկիզբն ու վերջը խուճուճ փակագծերով, դա ստեղծում է կոդային բլոկ, որի մեջ կարող ենք ստեղծենք եւս փոփոխական, ասենք թե let y, որի մեջ ասենք դնենք մենք 7։ Ստեղ հիմա իր առաջ ինքը հասանելի չէ, քանի որ դեռ ստեղծված չէ, բայց դրանից հետո հասանելի է։ Բայց դրանից հետո ինչքան հետո։ Դե հետո միջև այն պահը, երբ իր բլոկը ավարտվում է, այսինքն իր բլոկից դուրս ստեղ, օրինակ, նա այլևս հասանելի չէ։ Իսկ x-ը հասանելի է այս բլոկի մեջ։ Դե եկեք սենց պատկերացրեք։ Ուրեմն x-ի տակը, եթե սենց վերցնենք ու քաշենք ներքև, այսինքն այ ամեն տեղը, այտեղ, որտեղ որ ես նոր եկեք սենց անենք։ Այ ամեն տեղ, որտեղ որ դուք տեսնում եք այս գույնը փոխված, x-ը հասանելի է։ Այսինքն ամեն տեղ իր տակ եւ բոլոր ներքին բլոկերում x-ը հասանելի է։ Այսինքն օրինակ ստեղ ես կարող եմ անեմ alert x + y։ Եվ սա կաշխատի։ Ինչպես, որովհետեւ նա ուրեմն տեսնում է x, ասում է մի ոպե, իմ բլոկի մեջ ես x չունեմ, ու պապապ բարձանում է վերևի բլոկին ուսումնասիրել, ասում է կարող է վերևի բլոկը, այսինքն այս global block-ը, ամենավերևի բլոկը համարվում է global block-ը, վերևի բլոկը ունի x-ը, ասում է հա ունի, հեսա ու 5-ը, հետեւաբար սա գիտի որ 5 է, y-ը տեսնում է իր local block-ի մեջ կա 7 է, 5+7, okay, իսկ եթե ես այստեղ հիմա ստեղծեմ օրինակ local 5, որին կարող եմ վերագրեմ 2, նորից եկեք օրենքներով անցնենք, x-ը տեսնում է, հանդիպում է x-ին, ասում է մի ոպե, այս բլոկի մեջ կա ստեղծված x, այո կա, սա է, եւ ամիջապես վերցնում է սա, այդ չի գնում հասնում ստեղ, okay, բայց եթե ստեղից ուրեմն x-ը կարդանք, ինքը այս x-ն է կարդում, ոչ թե այս x-ը, իսկ եթե էլի եմ ասում, փորձենք y-ը կարդանք, error կտա, ասի տենց բան գոյություն չունի, որովհետեւ y-ը ստեղծված է ներքին բլոկի մեջ, okay, իսկ մենք կարող ենք կամ կարդանք բոլոր փոխականները, որոնք որ մեր բլոկում ենք, կամ մեր բլոկից վերև, այդքանը հույսով եմ բարձր, okay, հիմա եկեք խոսենք ֆունկցիաների մասին։ Հիմա պատկերացրեք, նույնպես մենք ստեղ ստեղծում ենք մի հատ ֆունկցիա, let f թող լինի մի հատ function, ուրեմն ստեղ ես էլի նույնպես կարող եմ մի հատ y ստեղծեմ, որին վերագրում եմ 7, ասենք թե, եւ alert անեմ y, եւ դա կաշխատի, եւ նույնպես ես կարող եմ ասեմ y + x, դա էլ կաշխատի, քանի որ էլի եմ ասում x-ը այսքանում հասանելի է, այսինքն իր տակ ամեն տեղ, կամ կարելի է հակառակ ձևով մտածել, որ այս x-ը հասանելի է, քանի որ իրանից դուրս է, իրանից ավելի վերև է, հա, այսինքն այս բլոկը տեսնում ենք, ուսումնասիրում ենք, տեսնում ենք, որ x չկա, բարձրանում ենք մի հատ վերև, գտնում ենք x-ին, տեսնում ենք, որ 5-ը, եւ սա դառնում է 5, y-ը ներքին բլոկում կա, դառնում է 7, ստացվում է 7+5, չէ՞, եւ մենք նաեւ էլի բարձր հասկանում ենք, որ ֆունկցիայից դուրս, եթե մենք alert անենք y, դա հասանելի չէ, քանի որ նա ստեղծված է այս ներքին ֆունկցիայի մեջ, հա, ներքին բլոկի մեջ, okay, okay, այսքանը սաղ բարձր, չէ՞, հիմա նայեք ստեղ, պատկերացրեք մենք ունենք, ասենք y-ը թող լինի 7 եւ alert ենք անում x+y, չէ՞, հիմա եթե հիշում եք այս ֆունկցիան արժեքը, որին մենք ուրեմն վերագրել ենք f-ի մեջ, ու հիմա մենք f-ին կարող ենք օրինակ կանչենք, այդ f-ին կարող ենք փոխանցենք որպես ինչ-որ արժեք ուրիշ ֆունկցիային, ինքը արժեք է, չէ՞, բայց այս արժեքը բացի նրանից, որ իր մեջ ունի կոդ, չէ՞, որ աշխատում է, ինքը տեսեք ունի կախվածություն դրսի x-ի վրա, չէ՞,
Ինքը հերիք չի, որ ինքը ինքնուրույն մի հատ ֆունկցիա է, որը ունի մարմին, մեջը ինչ-որ կոդ, ինչ-որ alert անում, ինչ-որ why ունի, ինքը նաև x-ի հղում ունի, որը իրենից դուրս է գտնվում։ Իր մեջ չի ստեղծված։ Հետևաբար այդ ֆունկցիան, հերիք չի, որ ինքը այդ ֆունկցիայի ներքին լոգիկան ունի, պետք է հիշի հղումները դրսի փոփոխականների։ Okay? Այսինքն ֆունկցիան Եվ այդ հղումները դրսի փոփոխականներին ամբողջը միասին կոչվում են closure. Okay, closure. Next-ը, եկեք մի հատ debugger դնենք ստեղ։ Եվ աշխատացնենք։ Եվ ստեղ, որտեղ որ գրած է watch, եկեք գրենք այդ ֆունկցիայի անունը, որը if է, չէ՞։ Հիմա եթե այս ֆունկցիան ուսումնասիրենք, մեջը լիքը խառը դետալներ կան, որը ոնց որ այս ծրագիրը, որը աշխատացնում է մեր կոդը, այսպես ասած JavaScript execution engine-ը, ինչ որ աշխատացնում է մեր JavaScript-ը, լիքը տարբեր բաներ է իրեն կպցնում, որ իր համար հիմնականում, որ ինքը հիշի, որ ինքը հասկանա ինչ է կատարվում։ Բայց կարճ ասած, նայեք ինչ կա կցած f-ին։ Եթե մենք մտնենք ուրեմն scope-ի մեջ, մի րոպե, script-ի մեջ, տեսնում եք, իրեն կցած է այս x-ը, որը 5 է։ Այսինքն լայվ լիքը ուրիշ բան է, բայց այս x-ը, որը 5 է, կցած է ֆունկցիային։ Ինքը մենակ ֆունկցիա չի, որ ասում է, ես երբ ֆունկցիան եմ, ես իմ կոդն է, ես հերիքա, հիմա ինձ ինչ, չէ։ Ինքը բացի դրանից, որ ինքը առանձին ֆունկցիա է, իրեն պետք է կցած լինի հղումը դեպի ընդրսի փոփոխականի, որպեսզի նա կարողանա աշխատել։ Okay։ Այդ ամբողջ փաթեթը կոչվում է closure։ Էլի մի քանի օրինակ տեսնենք։ Քանի որ ֆունկցիաները եւ իրենց դրսի, ուրեմն փոփոխականները փաթեթավորվում են, մենք կարող ենք շատ հետաքրքիր բաներ անենք։ Ուրեմն նայեք։ Ինչպես գիտեք, այս XL patch-ը իրականում նույնիսկ սկսենք։ Ինչպես գիտեք, ֆունկցիան կարող է վերադարձնի արժեք, չէ՞։ Այսինքն մենք կարող ենք ասենք return 1։ Այո, հիմա ես if-ին եթե կանչենք, սա մեզ կվերադարձնի 1, չէ՞։ Ոչ մի նորություն չկա։ Դե եթե 1 կարող է վերադարձնի, որը արժեք է, նաև կարող է ֆունկցիա վերադարձնի, որը արժեք է, չէ՞։ Այսինքն մենք ստեղ կարող ենք return անենք function այսպես մի բան, okay, որը ասենք թե alert է անում hi։ Բարև։ Ինչու՞ չէ։ Հիմա ինչ է ստացվում, որ եթե մենք function-ը function-ին կանչենք, ինքը մեզ կվերադարձնի ոչ թե 1, այլ հղում դեպի այս ֆունկցիան, չէ՞։ Այսինքն հիմա սրա մեջ կլինի այ երոպե, ցույց անենք։ Այսա։ Հա, սա կվերադարձնի այս ֆունկցիային։ Այ այս ֆունկցիան, չէ՞։ Հետևաբար, եթե մենք վերագրենք, վերագրենք նրան ինչ որ ուրիշ փոփոխականի մեջ, ասենք f2-ի մեջ, հիմա այս f2-ն հղում է դեպի այս ֆունկցիան, որին մենք հետո մենք կարող ենք կանչենք, չէ՞։ Ահա, հիմա եթե սա աշխատացնենք, ինչ կտեսնենք։ Է՞, ինչ եղավ, ինչ եղավ։ Միր, օ, վայ վայ վայ, ես ինչ եմ արել այստեղ։ F։ Այդքան բան, կտեսնենք hi, չէ՞։ Ինչու՞, էլի եմ ասում, որտեվ այս առաջին ֆունկցիան, երբ որ մենք կանչում ենք, վերադարձնում է այն ֆունկցիան, որը եթե կանչենք ասեր hi, եւ հետո այդ ֆունկցիային կանչում ենք որպեսի նա ասի hi, հա, alert անի hi։ Այսքանը պարզ է, չէ՞։ Հիմա next-ը։ Ես ստեղ ստեղծում եմ մի հատ փոփոխական x, որին վերագրում եմ 8։ Հիմա առաջին հարցը, այս x-ը որտեղ է հասանելի։ Դե հիշեք օրենքը, իրենից հետո միջև բլոկի ավարտ, այսինքն այսքան տեղում, հա, իրենից դուրս, այսինքն alert x, եթե sense անեմ, ինքը error կտա, ինքը կասի հոպ, այստեղ խնդիր կա, չեք կարող դες բան անեք, որովհետև x-ը իրենից դուրս, իրա բլոկից դուրս հասանելի չէ, բայց բլոկի ներսում, ներսում նա ամենտեղ հասանելի է, այսինքն մենք կարող ենք alert x անենք ստեղ, մենք նաև alert x-ը կարող ենք անենք ստեղ, չէ, այս բլոկի մեջ, քանի որ ինչ կլինի, այս բլոկի մեջ ինքը կմանգա x-ին, կասի հոպ, այս բլոկի մեջ չկա x, կգնա մի հատ վերև եւ պուպ, այս բլոկի մեջ նա կգտներ x-ը։ Մենք նաև կարող ենք sense անենք, let y թող լինի 9-ը, եւ ստեղ ասենք x + y։
Ինչ կստացվի։ X-ը ստեղ չկա, կգնա կբարձրանա ստեղ, կգտնի X-ին ու կասի լավ, X-ը ուտ է։ Y-ին ստեղ կման կգա, չի գտնի, կգնա մի հատ վերև, ստեղ ման կգա, չի գտնի, կգնա մի հատ էլ վերև, կգտնի ու կհասկանա, ահա, Y-ը 9 է, okay? Որտեվ Y-ը հասանելի է այսքան տեղում։ X-ը հասանելի է այսքան տեղում։ Պատկերացեցիք։ Okay. Դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ հիմա այս ֆունկցիան, որը մենք վերադարձնում ենք, չէ՞։ Ինքը ունի ոնց որ կախվածություն երկու դրսի փոփոխականներից x-ից եւ y-ից։ Ինքը կարող է իհարկե իր ներքին փոփոխականները եւս ունենա, ասենք թե z-ն, որ ասենք թե, չգիտեմ, 2-ս է։ Ու ինքը ստեղ կարող է ասի x + y + z, չէ՞։ Օրինակ, okay, այսինքն հերիք չի, որ ինքը այսքանը պետք է հիշի, ինքը նաև պետք է հիշի, որ x-ը կա ու y-ը կա ու իրենց հղումները պետք է պահպանի։ Ինչու հղումները։ Ուրեմն հիմա բացատրեմ։ Ուրեմն նախ եւ առաջ եկեք շտկեք այս ֆունկցիան, ինքը այլևս alert high չի վերադարձնում, այլ այս ամենը, չէ՞, ինչ որ sense մի բան եւ հետո sense մի բան։ Okay, ինչ որս մոտավորապես tells me բան, չէ՞։ Okay, հիմա եթե այսքանը կանչեմ, այս alert-ն էլ հանեմ, այս էլ պետք չի, ինչ կտեսնենք, դե 8.2.9, չէ՞։ Հիմա աշխատացնենք, ստացանք 19, չէ՞։ Հիմա ես կանչելուց հետո կամ նույնիսկ առաջ, պատկերացրեք, կանչելուց առաջ, եթե ես դարձնեմ y-ը ուրիշ բան, 20, նայեք ստեղ, տեսնում եք, արժեքը փոխվեց։ Այսինքն ինչ է ստացվում, որ այն պահին, երբ նա աշխատում է, այդ պահից նա օգտագործում է փոփոխականները։ Իսկ փոփոխականները այդ պահին ինչ որ արժեք որ ունեն, այդ արժեքն էլ օգտագործվում են։ Այսինքն աշխատում են որպես փոփոխական, դա պարզ է, ոչ մի նորություն չկա այդտեղ։ Հիմա եկեք ուսումնասիրենք F2-ն, որպեսզի տեսնենք ինչքան բան է հիշվում իր մեջ։ Ուրեմն ինքը ունի դրսից y եւ x, չէ՞, կախվածություն։ Նայեք ստեղ։ Եթե հիմա run անենք, 19-ը տպվեց, նայեք ստեղ։ Ուրեմն, ես մի քիչ բարձրացնեմ, որ երևա F2-ն, եթե բացենք ստեղ, ինքը ունի scope, որը եթե բացենք ստեղ, նայեք, ինքը ունի մի հատ բան, որը կոչվում է closure, հա, որը ասում է, որ image-ը իրան մի հատ x-ա պետք, որը 8 է, okay? Եվ բացի այդ closure-ից ինքը նաև ունի մի ոպե, ուր է global scope, հեսա, այս global scope-ն է, որի մեջ կան ֆունկցիաներ եւ իհարկե y, որը 9 է։ Այսինքն ինքը գիտի, որ y-ը 9 է, x-ը 8 է, հետեւաբար ինքը կարող է հասկանալ իրաց արժեքները եւ գումարի իրար։ Հիմա նայեք ինչ խելացի է այս execution engine-ը, encoder-ը, որը աշխատացնում է մեզ։ Եթե ես եւս ստեղծեմ ինչ որ ուրիշ փոփոխական ստեղ, ասենք թե x2, որը թող լինի 99-ը, ինչու՞ չէ։ Բայց x2-ին չօգտագործեմ այս ներքին ֆունկցիայի մեջ, չէ՞։ Եթե տենց լինի, հիմա LED debugger-ով աշխատացնենք, նայեք ստեղ։ Եոպե աշխատեց։ Եկանք ստեղ, էլի եկեք ուսումնասիրենք մեր closure-ը, այսինքն մեր ֆունկցիան իր ամբողջ, այսպես ասած, թաշախոստով, եթե բացում ենք, տեսեք իր closure-ի մեջ ինքը ընդհանրապես ունի x-ը։ x2-ը, որը մենք ստեղ ստեղծեցինք, որը էլի հասանելի է, բայց քանի որ չի օգտագործվում, ինքը չի հիշում։ Ինքը մոռանում է x2-ի մասին։ Ինքը միայն հիշում է x-ի մասին, որտեղ հենց x-ն է իրեն պետք։ Okay, այսինքն ինքը խելացի ձևով միայն հիշում է այն հղումները դեպի այն փոփոխականներին, որոնք որ իրան պետք են, okay? Եվ ահա մեր closure-ները, այսինքն էլի որ կրկնեմ, closure-ը դա ինչ է։ Դա ֆունկցիա է, որը նաև իր հետ փաթեթավորված ունի հղումներ դեպի բոլոր այն դրսի փոփոխականները, որը ինքը իր ներքին, իր մեջ օգտագործում է։ Այդ ամենը միասին կոչվում է closure։ Այդքան բան, հույսով եմ այսքանը բարձր, շուտով կհանդիպենք, առաջ։